Դատականիստ սկսվեց մոտ կես ժամ ուշացումով, թարգմանությունների արդյունավետության համար երկրորդ թարգմանիչ էր ներկայացել։ Դատարանն այս անգամ ևս լսեց վկաներին՝ Բերմյակովին, կապիտան Խաչատրյանի հետ ռուսական սահմանապահ ջոկատի պայմանագրային զինծառայող Ստյոպա Սումբուլյանն էր ձերբակալել, նա այդ օրը եղել է վերակարգում։ Կապիտան Խաչատրյանը հրամայեց իջնել վար, տեսի իջավ վար և լատերիս լույսը սեցի նրա վրա և տեսան, որ նա է, ու անմիջապես հրամայեց լիսկավորել ավտոմատը և պահել նրա վրա։ Կապտան Խաչատրյանը ասես կանգնի, ինքը մի պականգնես նորից պաչի արնագեց ընթացքը։ Վկան հիշեց, Բերմյակովը դողում էր, աչքերն էլ արցունքոտված էին, նա ձերբակալությունից հետո ասել էր, որ անմեղ է։ Հարցրել են նրանք, դու սպանել ես, ինքը ասել է, ես չեմ սպանել։ ՎԿ-ի ցուցմունքի համաձայն Բայանդուրի ուղեկալում մշտական հսկողություն չկա, տագնապի դեպքում էլ ուղեկալի հրամանատարն է որոշում, թե որտեղ է պետք հերթապահություն իրականացնել։ Հետևաբար ծառայության ժամերն են։ Ծառայության ժամը նշանակում է ուղեկալի պետը։ Հաջորդը դատարանը լսեց կինոլոգ Սերգեյ Սլյուստրին, նա իր շան հետ մասնակցել է որոնողական աշխատանքներին։ Շունը Բերմյակովի զրահաբաճկոնն ու սաղավարտն է հոտոտել հետքի վրա դուրս գալու համար։ Ֆուտբոլի դաշտ նատ կա, երբ որ դուրս ես գալիս բազայից, ծախով մի քիչ տիկը կարի, տիկը բարձրանում ես, ծախի վրա բիտոնապատված ֆուտբոլի դաշտ կա, ֆուտբոլի դաշտի կողքին նա չենք կա, չեմ հիշում կողքը քանի հարգանի է, այդ շենքի անդունից է ինչ ունեն, որ սկսել աշխատել։ Իսկ այդ անդունից, որ ինքը սկսեց աշխատել, այդտեղից մի մարդու ոտ նա հետք էր գնում, թե էլի խառնել։ Գիտեք ինչ, շունը աշխատելու ժամանակ ես արդեն այդ ոտնա հետքերին չեմ կարողանա, էլի այդ կան ուշադրություն դարձնեմ, ես ոտնա հետքը չեմ տեսել, ես ձեզ ինքը չերտեցի, ես որտեղ եմ ոտնա հետքերը տեսել, տեսել եմ ոտնա հետքը Շիրագածի փողոցից, որ թեքվում ենք դեպի Նրբանցք աջ կողմի վրա, այդտեղ եմ տեսել ոտնա հետքը։ Այդ վերջում արդեն, որտեղ արդեն… Չէ, հենց փողոցից թեքվում ենք, այդտեղ եմ տեսել ոտնա հետքը, եկել տեսել եմ այն հայատուն, որտեղ արդեն դռներ պիտի բացվեինք։ ՎԿ-ի ցուցմունքի համաձայն հրամանատարությունն իրենց ասել է, որ Բերմյակովը զինված է եղել, իրենք սակայն որոնողական աշխատանքներն առանց զենքի են իրականացրել։ Անզեն գնում էիք զինված մարդուն փնտրելու, թե մեդալ պետք է տանցես էլի, չեն տվել, տվել են, իսկ ինչ իրավիճակ կար, որ չէին կրակի ձեզ, այդ ում որ ման էիք գալիս, եթե երկու մագազինով, հա, զինված, ու ման էիք գալիս, դուք անզեն, ինչ իրավիճակ ունեիք, որ չի կրակելու ձեր իրավիճակ ընդհանրապես չունենք։ Դատական հաջորդ նիստը կկայանա փետրվարի 26-ին ժամը 12-ին։ Նազել Էլբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։